Բարև ձեզ, լիքը բարևներ ձեզ, տեսնում եք։ Այսօր տենց չի ուզում առանձնապես լայվ անել, որովհետև անցած տարվա լայվս որ արել էի, շատ այսպես տեսակ այդ բավոր ասում էի լայվերի շարքից է, որովհետև ինչ որ մեկ տարի առաջ եմ ասել, մասամբ կատարվել է, մասամբ էլ այդ ամեն ինչի վտանգը հիմա առավել քան երբևէ զգում ենք։ Բայց այսօր որ սենց քայլում էի, եկա հասա այս մեր եկեղեցու հրապարակը, այսօր ամեն ինչ բացվել է։ Այսօր սրճարաններն են բացվել, այսինքն, ինչպես տեսնում եք, երևում է թե չէ։ Մարդիկ նստած են, առանց դիմակներ, դրսում, հիմնականում։ Ու իմ ամենասիրած հատվածը եկեղեցին, մարդիկ ուրեմն հերթ են կանգնում, դիմակներով են, որպեսզի գնան ներս եկեղեցի, նոր առաջին անգամ այսպես բաց է։ Ես կփորձեմ մի հատ այս մի մուտքից դրսից պրոստը ես նկարեմ։ Հետո ինչ որ թեմաներից կխոսեմ բնականաբար, բայց կարոտել է ես ամեն ինչին, հենց հիմա այսպես է։ Այս էլ աթոռներն է դրված, այս հեռավորությամբ մարդկանց չխանգարենք, այսենց հերթով են մտնում բոլորը, շատ լավ եկեղեցի է, հերթով են մտնում, հերթով այսպես բոլորը իրար հարգելով, բանով, ամել ուզում էի բոլորիդ մայիսի 28-ը շնորհավորեի, մաղթեի լավագույնը, ես տեսնում եմ ու զգում եմ, որ ընդդիմությունը ոչ միայն միավորվում, այլ անցնում է որոշակի գործողությունների, Եվ դա նաև պայմանավորված է նրանով, ցավոք սրտի եմ ասում, որովհետև մեր հասարակությունն էլ շատ հստակ ձևով տեսնում է, որ իրեն խաբել են, միանգամայն ապիկար վարչակազմը իրենց խաբել է 2 տարի արդեն, որ չեն կարողանում համավարակը կառավարել, չեն կարողանում սոցիալ-տնտեսական խնդիրները լուծել, միայն իրենց քաղաքական թիմի ինչ-որ տենց բաներով են զբաղված, հեքիաթներով են զբաղված։ Երկու բան էի ուզում ասել, այսօր երկու նյութեր, որ սենց աչքիս ընկան, դրանք սենց մի տեսակ արագի մեջ համեմատական անեմ, պրծնեմ։ Guardian-ում ուրեմն հոդված է գրվել մեծ մեդիայի մասին, դա այնպիսի ինֆոպորտալ է, բժշկական, ինչ-որ երիտասարդ բժիշկների ՀԿ է, Գևորգ Գրիգորյանն է ղեկավարում, և չգիտես ինչու Guardian-ին երկու լրագրողների, մեկը Վաշինգտոնից, մեկը Լոնդոնից, շատ է հետաքրքրել և դարդուցավ է կտրել, թե ինչու տվյալ հասարակական կազմակերպությունը դրամաշնորհ ստանալով ամերիկյան դեսպանատնից, պետդեպի ուրեմն տված գրանտներից, այսպես կոչված Guardian-ի կարծիքով, այս երկու մեկը Վաշինգտոնից, մեկը Լոնդոնից ուրեմն լրագրողները գտնում են, որ իրենք դեզինֆորմացիա են տարածում ու իրանք նշում են, որ այդ դեպքերը, որ մեծ մեդիայում ներկայացվել են այն հանգամանքների վերաբերյալ, որ դիահերձարաններում դեպքեր են եղել, արձանագրվել, երբ որ քաղաքացիներին գումար է տրվել, որպեսզի իրենց հանգուցյալ հարազատի մահվան պատճառ դրվի կորոնավիրուսը, դա իրենց ներկայացրած փաստարկներն են, հիշեցնեմ ձեզ, որ Գևորգ Գրիգորյան, Նարեկ Ամալյան և Անին Հովանիսյան, եթե չեմ սխալվում, իրենք երեքով COVID-19-ի կառավարման վերաբերյալ մեր կառավարության կողմից փաստահավաք խումբ են կազմել և այդ փաստահավաք խումբը զբաղվում է հենց այնպիսի ուրեմն ինֆորմացիոն փաստերի ստուգմամբ, որոնց առումով մեր հասարակությունը ընդհանուր առմամբ շատ մեծ կասկածներ ունի, թե ինչ նպատակներով են դրանք տարածվում մեր իշխանությունների կողմից, ինչ ձևերով են դրանք մանիպուլացվում, ինչու, որն է նպատակը և այլն, ու ես շատ զարմացա, որ տեսա, որ Guardian-ի երկու ժուրնալիստ կրկնում են, մեկը Վաշինգտոնից, մեկը Լոնդոնից, ու անհեթեթ էր, որովհետև cover-ի վրա հոդվածի գլխագրի վերևում դրված է Նիկոլ Փաշինյանի նկարը, էլի, որ առհասարակ դրա հետ կապ չունի։ Այսինքն ես համարում եմ այս հոդվածը ամերիկյան դեսպանից հետո երկրորդ դեսանտն է, անգլիական դեսանտն է, որ ուզում է փրկի այս կառավարությանը
ասելով, որ իբրև թե իրանք ինչ որ տենց ճիշտ կառավարում են անում կորոնավիրուսի համավարակ, ինչ որ ամեն ինչ շատ լավ են անում, բայց փիս աղջիկներն ու տղաները չեն ցանկանում, որ այս ճիշտ կառավարող իշխանությունը ինչ որ սենց իր գործունեությունը անի ու fake news-եր են տարածում։ Ու հետաքրքիր պատահականությամբ ես ուղիղ դրանից առաջ իրավունք թերթում տպագրված հոդված էի տեսել Ռուսաստանում գործող հայ գործարար Ռուբեն Գրիգորյանի մասին։ Իրավունք թերթը ընդամենը վերահրապարակել էր հայերենով, ուրեմն ռուսական մեդիամիջոցներում հրապարակված լուրը առային, որ Ռուբեն Գրիգորյան կերպարը, փաստորեն, դեռևս 2 տարի առաջ որոշել է շատ հետաքրքիր ավանտյուրայի մասնակցել, քաղաքական ավանտյուրայի, որը կոչվում է Նիկոլ Փաշինյանի գունավոր հեղափոխության իրագործում, որ դրանից առաջ նա ֆինանսավորելիս է եղել Զարուհի Փոստանջյանի իշխանությանը, նոկուսակցությանը, հեռուտնից տեղից, որպեսզի նրանք իշխանության գան, հետո դա չի ստացվել, ինքն է հիասթափվել, թե Զարուհի Փոստանջյանն է հիասթափվել, չգիտեմ, ամենայն դեպս ինչ-որ բան չի աշխատել, ու ինքը գնացել է գումարները դրել արդեն Նիկոլ Փաշինյանի իշխանության մեջ։ Հիմա այս երկու պատմությունների կապակցվածությունն է շատ հետաքրքիր, որովհետև ինֆորմացիոն առումով, ինֆորմացիոն պատերազմի առումով ես բավականին երկար տարիներ հետազոտում եմ թե ռուսական մամլոմիջոցները, թե անգլիական մամլոմիջոցները, թե ամերիկյանները, որովհետև այդտեղ է երևում այսպես կոչված այս քաղաքակրթական պատերազմի ինֆորմացիոն գիծը, ինֆորմացիոն ֆրոնտը, հա, ու ես տեսնում եմ ինչպիսի փոխանցումներ եւ այլն, դե բնականաբար Խադարկովսկու кейսը ինքը ամեն այդպես հայտնի кейսերից էր, այնտեղ չգիտեմ, ամենահայտնի ռուսական դեպքերը օրինակ Լոնդոնում եւ բոլորը դրանք զուգահեռներ են եղել Ռուսաստանի Դաշնությունում իշխանափոխություն կատարելու փորձերի հետ, իսկ մնացած դեպքերում Իրանի վերաբերյալ, Լատինական Ամերիկայի վերաբերյալ եւ այլն, միշտ ասում եմ, անգլիական մամլոմիջոցները միշտ ամերիկյանի ֆրոնտն են պահում։ Լիբերալները լիբերալ ոճի մեջ, ավելի սոցիալիստական հակումներ ունեցողները սոցիալիստական ոճի մեջ, պահպանողականները ամենապահպանողական, ինչն է մնայուն եւ կայուն, դա իրենց անփոփոխ ուրեմն սառը պատերազմական ոճն է Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի, Իրանի մյուս պետությունների հանդեպ, այդտեղ իրենք շատ սոլիդար են, այսինքն նույն նատոյական մենթալիտետը եւ փաստորեն ինչ է ստացվում, Ռուսաստանի Դաշնությունը անցնում է որոշակի հետաքրքիր գործողությունների, արդեն ուղղված Թավշյա իշխանությունների դեմ, այսինքն այստեղ միայն Լավրովի հայտարարությունը չէ, այստեղ միայն մաքսանենգությունը չէ, սիգարետի սամայլոտներով, ադամանդներով, էլի ուրիշ բաներ էլ կիմանանք, հետաքրքիր ուրեմն հետաքրքիր ձևով ռակետներով զբաղվող կառավարության մասին նյութերը չէ, այստեղ արդեն խոսվում է Ռուսաստանի Դաշնության ներսում գործող հայ գործարարների այն շերտի մասին, որոնք ավելի այդ ռուսական լիբերալ թևի հետ են եղել։ Ես մի հատ գետապից լայվ ունեի, հիշում եք, որ մեր կարանտինի ժամանակ, որ ես ներկայացնում էի այդ Ռուսաստանի ներսում լիբերալների եւ պուտինական այս թևի ավելի ազգային պահպանողական թևի միջև հակամարտության մասին եւ ես ներկայացրեցի, որ կա լիբերալ մի խմբավորում, որը արդից օգտվելով ցանկանում էր Սաբյանինին դարձնել իրենց ուրեմն նոր տեխնացուն եւ սպասվող կորոնավիրուսային սոցիալական բունտի ալիքի վրա ցանկանում էր հեծել Սոբյանինին որպես ղեկավար։ Եվ որ ամբողջ ռուս լիբերալ այդ կլանը, այսինքն այն Մեդվեդևյան կլանը, Չուբայսական կլանը, որը հունվարին հայտնվեց բորդյուրի վրա, իրենք հանկարծ Ցանզինը Սաբյանինի տեսան նոր հնարավորություն իշխանության բերելու իրենց ցանկացած մարդուն, ու այդ ժամանակ Սաբյանինի այսպես կոչված ուրեմն կորոնավիրուսի համավարակի դեմ ձեռնարկած միջոցառումները սենց սկսեցին ժրաջան ձևով գովեստի արժանանալ արևմտյան մամլոմիջոցներում։ Հա, Financial Times Լոնդոնի, այնտեղ Wall Street Journal-ն էր գովացել, Washington Post-ը, ու շատ սենց իրեն բավականին մեծ հարթակ տվեցին, ու այդ ժամանակներում իրականացում էր Պուտինյան ուրեմն թևի կողմից, այն որ ես անվանեցի ուրեմն տնտեսագետ Խազինի խոսքերով, կոչվում է это Պուտին притворяется мертвым, ինքը տենց տակտիկա ունի, որպեսի ավելի մոտ թողնի այսպես կոչված թշնամուն, ու հետո հենց Խազինի բնութագրմամբ մայիս ամսվա վերջին շաբաթվա ընթացքում եւ հունիսի սկզբում նա կանխատեսում էր այ հենց այդ
պետական ուրեմն պետականամետ թևի պատասխանը լիբերալ թևին։ Եվ հիմա անցնում են կոնկրետ գործողությունների արդեն անուններ տալով, այսինքն Ռուբեն Գրիգորյան կոչվող ռուսահայ գործարարը, ուրեմն այս լիբերալ թևի ներկայացուցիչներից է, ավելի այս պրոարևմտյան, այս ազատական, այս Պուտինի իշխանությունը բանանելու, в общем, այդ թևի ներկայացուցիչը, ու բավականին Հիշում եք, ակտիվ ձևով, թավի շնորհիշխանության եկած ժամանակ, շատ ակտիվ ձևով, անթաքույց Մոսկվա իրանց պայեստկաների ժամանակ, իրանք հանդիպում էին իմенно այնպիսի գործարարների հետ, որոնք, այսպես կոչված, նախկինների հետ որևէ կապ չունեն, ու հատկապես այդ պուտինյան թևը, չէ, իրանք այդ 5-րդ Շարասյան հետ էին հանդիպում, ընդեղ Վենեդիկտով, ընդեղ չգիտեմ ինչ-որ fundraiser էր կազմակերպել, խուճուճի պատվին ու այս գործարարը ու իր նման այլ գործարարները տենց հավաքվել փողմող էին գցվել, իրանք նաև ֆինանսավորում են որոշակի մեդիա հարթակներ Ռուսաստանի ներսում հայությանը ոտքի հանելու համար եւ դեզինֆորմացիայով են զբաղվում, նախկիների հանդեպ ատելությունը, այսպես սերմանող նյութեր, բլոգերներ եւ այլն եւ այլն։ Ու հիմա փաստորեն ռուսական մամլոմիջոցներում, ասում եմ, այդ սամալյոտների, Լավրովյան հայտարարությունից եւ այլ երևույթներից հետո, այնքան շատ երևի չհասցնեմ ես բոլորը թվարկեմ, իրանք արդեն լսացնում են կոնկրետ անուններ։ Բնականաբար Guardian-ն էլ ի պատասխան այս ռուսական քայլի ինքն էլ իր բանն է լսացնում, որի պրտե մենք գիտենք ձերոնք ովքեր են, ու այդ հոդվածը այնքան անհեթեթ ձևով էր գրած, հեչ Guardian-ական չէր, օդում պտտվող լուրջ, հայկական ժամանակ հիշացնող բանը, որովհետև ես սիրում եմ իրականում Guardian կարդալ, շատ եմ սիրում, իրանց հետազոտությունները նույն արաբական աշխարհում, նույն այս լեյբորիստական, այնտեղ չգիտեմ, ավելի սոցիալական արդարության տանող ոճի իրենց վերլուծականները միշտ ավելի ողջունելի են, իրանք ավելի այսպես պրոեվրոպական համախմբող, այդ մթնոլորտի ոճի մեջ են, բայց ասում եմ, երբ որ բանը գալիս է այս սառը պատերազմական Ռուսաստանի հետ հարաբերություններ բան, արդեն իրանք Զավիեր ու Զակարալիևու էլի այդ վիճակների մեջ են մտնում ու ահա որ անորակ հոդված էր ստացվել, որտեղ ես զարմացա, ասենք իրանք ասում են, որ Գևորգ Գրիգորյանի ինֆորմացիոն բժշկական պորտալը հարթակը սխալ լուր է տարածում։ Ու իբր թե սխալ լուրի համար վճարել է ԱՄՆ պետդեպը $50,000 կարծեմ գրանտ, որը ինչքան հասկացա այդ գրանտի ժամանակաշրջանը մի քանի օրերից լրանում է։ Մեկ թղթակիցը Վաշինգտոնից, մեկ թղթակիցը Լոնդոնից լայեղ չեն անում գալ Հայաստան, իրանք չեն այցելում Հայաստանում տեղակայված որևէ դիահերձարան, իրենք չեն զրուցում որևէ կորոնավիրուսի հետ առնչված ընտանիքի հետ, չեն խոսում որևէ քաղաքացու հետ, որին նման գումարային առաջարկ է եղել, հետաքննություն չեն վարում, բայց չգիտես որտեղից, հա, օդից կախված լուրերից կամ չգիտեմ որտեղից, իրենք վստահ են, որ մեդիա հարթակը տարածում է կեղծ լրատվություն կորոնավիրուսի մասին, որովհետև Փաստորեն ստացվում է, ինչպես որ ԱՄՆ դեսպանը, այնպես էլ այս անգլիական ուրեմն ինֆատեկան, ինձ թվում է մենք ավելի սենց ուժեղ խոսք կունենանք առաջիկա մի քանի շաբաթների ընթացքում, իրենք շատ են ցանկանում, որ այս փորձանքը, որի անունը Փաշինյանը, մնա իշխանության։ Իրանց դարդուցավը այնա, որ այս տխմարագույն կենթանիները մնան իշխանության, տխմարագույն ու խոսել կորոնավիրուսի մասին, իբրև թե տվյալ իշխանությունը ամեն ինչ ճշգրիտ է անում, բայց այն չար տղաներ ու աղջիկները իրենց ուրեմն դեզինֆորմացիայով այնց են անում, որ խեղճ Փաշինյանը չկարողանա ինչ-որ այդպես կորոնավիրուսը մանեջ անի, դա արդեն ես կարամ ասեմ կոնկրետ միջամտությունը մեր ներքին գործերում, պետքա բողոքի նոտա հղվի բրիտանական դեսպանատանն ու բացատրություն պահանջվի այս հոդվածի համար, որտեվ ինչքանով են իրանք կանջալու, իրանք էլ այդ որ թվից է արդեն, որ լայեղ չեն անում, մի հատ ինչ-որ Հայվանի ուղարկեն բան, Երևան, չէ ինչքան հասկացա այն մյուս կորեսպոնդենտը մի հատ ստուգ է, եթե կարելի է, կարծեմ մեկը Վաշինգտոնից էր, մյուսը Մոսկվայից, ոչ էլ Լոնդոնից, բայց իրանցից որ մեկն է եկել ու Երևանում իրանք ում հետ են խոսացել, որ նման վստահությամբ գրում են, որ իբր թե այս մեդիա պորտալը սխալ է, ու ինչ են իրանք այս հոդվածով լսացնում, իրանք լսացնում են, որ վետոն, իբրև թե ծայրահեղ աչակողմյան բանն է ինչ-որ ուժը, ես ես հեքիաթից մեկ էլ Սորոսի, կոնկրետ Սորոսի, Euronews-ում եմ կարդա, Euronews չի կոչ, ինչ է կոչում, Eurasia,
Eurasia.org ինչ որ էս ապուշությունները, որ Երևանում վերընկած տղաներ ու աղջիկներ թավշա, էշեշ հոդվածներ են գրում, պատվերով համեր, են որ իրանք շատ են ուզում ադրբեջանցիների թուրքերի հետ ախպերություն ընկերություն անեն, բա ուժը աղջիկ եք տղեկը, մի անգամ է գրել են, որ ադեկվատները ու վետո ենք բան են, այրահեղ Աչա Կողմյանն են, էդ են լսացրել, այդ հոդվածում, ու откуда не возьмись, вроде կորոնավիրուսի մասին է, իրանք անդրադառնում են Գևորգ Գրիգորյանի կարծեմ 2014-ին գրած մի ստատուսի, որտեղ ինքը ասել է, որ գեյերին պետքա վառել, հետո իրան ինչքան հասկաց այդ Guardian-ից հարցրել են իր կարծիքը այդ իր գրած հայտարարության մասին, ինքը ցիտել է Pulp Fiction ֆիլմը ու ասել է, որ ինքը դա կատակ ա եղել, թե ինչ ա եղել, ամենայն դեպս իրանք ուզում է սա լսացնեն, որ իբրև թե մեր մոտ կան ուրեմն հակադեմոկրատական ուժեր, որոնք սենց կովիդի մասին վատ լուրեր են տարածում ու Էսյանեյան ու ասում եմ կրկին հոդվածի գլխագրի վերևում կոկոլի նկարն է ասենք Armenia is Nicole, ասենք եթե դուք դնում եք Գևորգ Գրիգորյանի մասին հոդված կամ վետոյից, ասենք այդ հայվանի ռոժը ինչ գործ ունի այդտեղ։ Այս ինչ մի British Embassy-ից այս կայֆերի մեջ եք ընկել, մեզ իշմար եք ուղարկում, խոսքի ինչ ասենք։ Ասենք մենք մեր ազգային արժեքները թողելու ենք, անգնենք ձեր Embassy-ի ապուշության հետևից, որ LGBT-ի դրոշը դրել եք ձեր դեսպանատան գլխին, որ ինչ ապացուցեք։ Մենք սա հարցերը լուծել ենք, Արևմտյան Հայաստանը բերել ենք, Արցախը բերել ենք, ձեր անգլիական նավերը բարձրացել են արցախյան լեռներ ու փրկել են բոլոր հայերին, բոլոր ամբախ-զամբախ թուրքերից, ում դուք ֆինանսավորում եք, ում ձերի տակ աշխատողի գիլականներին դուք ֆինանսավորում եք, միակ բանը որ ձեզ խանգարում է, այդ որ LGBT դրոշ Երևանում չկա, տխմարներ։ Ու այդ էլ ասեմ, Իրաքում, Բաղդադում, այդ նույն օրը, որ ամերիկացի կետ, անգլիացի կետ ապուշությամբ էի զբաղվելուց եղել, ԵՄ դեսպանատունը Բաղդադում բարձրացրել է LGBT դրոշը։ Սաղ իրաքցիները, բաղդադցիները հելել են ցույցի։ Ու դեսպանը դարձել է persona non grata։ Դրա դեմ էլ է, չէ՞ պետք ինչ-որ, ես չեմ հասկանում, մենք ուր ենք գնում։ Ասենք այդ դրոշի դիմաց մենք ինչ ենք ստացել։ Այդ դրոշը, որ իրանք տակ նաստայեվոյուտ, մենք ինչ ենք ստացել այդ դրոշի դիմաց։ Մենք հող ենք ստացել, որ իրանք ասում են, որ պետք է անպայման իրենց արժեքներին մենք հետևենք։ Որն է իրանց արժեքը, ու ինչ գործ ունի Հայաստանի հողում, իրանց արժեքը։ Սա կրկնում եմ, ռուսական և արևմտյան կողմերի ինֆո պատերազմի դաշտի այս պորտկումներ այսօր, հոդվածագրերը մոռացել են մեզ մեր անկախության տոնի արդիվ շնորհավորեն, շատ հետաքրքիր է, ու այ ասում եմ, այդ տխմարի ռոժներ դրած։ Սա է իմ կարծիքը այդ հոդվածի մասին, դա չի կարելի հենց այնց վերցնել, այս ինֆո պատերազմում այդտենց իրանք տենց փոխանակվում են, էլի տենց հոդվածներ են իրար փոխանակում, իրար տենց կտցնում են իրար, տիպը դու մեր լիբերալ թևի Ռուսաստանի ներսում քո տակ փորող բիզնեսմենների անունը կհանես, մենք էլ քո, ասենք, պրո-ռուսական մենտալիտետի մարդկանց անունները կհանենք, եսիմ ինչ կանենք։ Դա էր, մյուսը, ուրեմն այս թավշա զռլամաշները այսօր մայիսի 28-ի միջոցառումներին չեն հրավիրել ընդդիմությանը, ոչ ներխորհրդարանական, ոչ արտախորհրդարանական ու Կոկոլին Ասկութայի Մանե Գրիգորյանը, իր մամուլի խոսնակը, ինչ-որ սենց ատմասկեք է տալիս, սենց հայկական ժամանակի ոգում է, խուճուճային ատմասկեք է տալիս, որտեղ մամլոմիջոցները հարցում են, ասում են, կներեք ասում են, ինչու ընդդիմությունը ներկա չէր արարողությունների ժամանակ, իրանք էլ պատասխանում են, թե բա գիտեք ինչ կա, իրանք ասում է, հայտ չեն ներկայացրել, որ իրանք ցանկանում են այդ միջոցառումներին մասնակցեն, իրանք պետքա պարետատանը եսիմ ինչ գրեին, անել ասում է, բայց вообще-то նման միջոցառումները, որ կազմակերպվում են, կառավարությունը պետք է հրավիրի բոլոր կողմերին, չէ՞, վրոդի ազգ, միաբանվածություն, անկախության տոն, առաջին հանրապետություն եւ այլն, չէ՞։ Այն ասում է, դա ասում է, իրանք լեգիտիմ բարեր են ուզում օգտագործեն, իրանք այտենց իրաց թվա 20 մինուտ British Embassy են, կարան այտենց եզուի հայվանություններ ասում, Պլստան, в общем, սաղ թավիշով լսեք հայվաններ, ասում է, դա ոչ թե միջոցառում է, որովհետև մենք ասում է կորոնավիրուսի արտակարգ դրության պայմաններում միջոցառում չենք իրականացնում, այլ պարզապես որոշում է կայացվել, որպեսզի մայիսի 28-ին ծաղկեպսակներ դնելու արարողությանը մասնակցեն Կոկոլը, Արմենը Սարգսյան, Արարատը Միրզոյան, Կաթողիկոսն ու Արայիկը Հարությունյան եւ այլն, ոբշե մեզ կայֆերը։ Ասենք որոշում է կայացվել, որ սրանք են գնալու, այդ որոշման մեջ չեն կարա լինեին ամբողջ ընդդիմությունը, ամբողջ
Դաշնակցությունն էլ հետը։ Այն մեր անեկդոտի պես էլի ով գնա սանատորիա։ Ձեր ախմախ անտերը ինչ կապ ունի Սարդարապատի հետ։ Դուք вообще ձեր սաղ ախմախներով հենց երեք ձեր մի հատ ախմախագույն ազգային ժողովում ասում էր, որ կարևոր չի, մարդը պատերազմի դաշտում է զոհվում, թե հիվանդությունից։ Այդ դուք քանի հիվանդությունից զոհվածներ ունեք ձեր ԿՊ-ում։ Ամբողջ հայազգը պատերազմի դաշտում զոհվածներ ունի։ Դուք քանի հոգի ունեք։ Կոնկրետ քո թայֆում, քո ընտանիքում անտեր ձակը տա պատերազմի դաշտ տեսել, աղբորը տղենա պատերազմի դաշտ տեսել, կնիկը դու, ձեզնից ով է տեսել պատերազմի դաշտ։ Լուլուշն է տեսել, թե Թագուշն է տեսել, թե Թագուշի մազերը կապույտ ներկած Ասուլն է տեսել, թե Ասուլի մազերը կապույտ ներկած Տազիկ սպեցնազը 6-ն է տեսել։ Ինքը տեսել է ապրիլյանի ժամանակ ու շատ ուրախ է եղել։ Թե Ասուլին տեսը խաղաղասեր կիրթ ու գրագետ է դարել։ Դուք ովքեր եք вообще։ Դուք եք որոշում ով պետքա գնա ծաղկեպսակ դնի, ով չէ։ Դուք ինչ կապ ունեք Սարդարապատի հետ։ Դուք անտի Սարդարապատ եք։ Դուք են ուժն եք, այդ նույն որակն եք, այդ նույն հոգեվիճակն եք, որ իշխանության եկավ Սարդարապատից հետո ու Սարդարապատի հերոսներին խաչեց, գյուլեց, գնդակահարեց ու իրանց հերոսությունը պատմության դասագրքերից ջնջեց ու իրանց անունը ջնջեց ու իրանց սխրանքների մասին գրականությունը ջնջեց։ Դուք էդ եք, դուք խունտա եք, դուք զզվելի տառականների հավաքածու եք։ Մի հատ մեծ տառականի շե, այն մնացածը դեռ փուճուր տառականներ եք, որ մա դիխլավոս փչեն այդ ձյաձերը կսատկ եք։ Ամենավերջին կենթանին, որոնց պետք է հայտնվի, այդ ձեր տառականի շենը։ Դու ով դարար, որոնտեղ դաշնակցություն չպետք է լինի, որոնտեղ Սերժ Սարգսյան ու Ռոբերտ Քոչարյան ես չպետք է տեսնեմ, որոնտեղ իմ գեներալիտետին ես չպետք է տեսնեմ։ Դու ում շունի հայվանը դարձար, ով ես դու։ Որ մի գրողի ջանդամից ես դու եկել։ Ու մի հատ հարց տամ, թեկուզ նույն Արմեն Սարգսյանին նս տվարին։ Այդ որ 100 կիլոմետրի, քանի մետրի վրա, որ մարդ չկա, այդ մասկեն ու ձեռնոցները հակել եք գնում եք Սարդարապատ, որ ինչ անեք։ Տերորի եք ենթարկում մարդկանց, բանը բանից անցել է, մասկա ու ձեռնոց եք հիմա դնում։ Դուք հրաժարական պետք է տաք, որովհետև դուք արդեն իսկ տապալել եք կորոնավիրուսի կառավարման ամբողջ այս էտապը։ Դուք 2 ամիս ուշացած եք։ Դա նշանակում է դուք մեծ վտանգի առաջ արդեն դրել եք ու մենք ունենք կոնկրետ տվյալներ ձեր հանցավոր անգործության պատճառով, որը դեռ կապացուցվի դատարանով դիտավորյալ էր թե ոչ դիտավորյալ։ Մահացել են մարդիկ ու վարակվում են մարդիկ։ That means that you're not fit to manage the COVID-19 in Armenia. Listen to me, dear ambassador of Great Britain, dear ambassador of the USA. This idiot is not fit to manage any crisis whatsoever. No matter how hard you're so aimed at your goals, this idiot, this Malakas, that I'm talking to you from Greece, so this Malakas is not fit to manage any crisis whatsoever. And if there is a war with the blessing of the EU Parliament's new formula for South Caucasus, this idiot is not going to be able to manage the war either. So we're going to fight in any case. And we're going to have another Sardarapat. And we are tired of giving our blood because of your stupid games in our region. Take this Malakas idiot and shove it up the Queen's Hamapatasхан տեղը. Այս ախմախ անտերի համար դուք ինչքան Guardian-ում գրեք, ինչքան live մտնեք, հա, այդ որ տենց տվարի հայացքով այդպես չգիտեմ. The Armenian government has been managing the COVID pretty nice, especially from the perspective of communication and transparency. Transparency տատու թիվ արա իսկականից. Jared Kushner transparency-ից խոսայ հայվան. Արցախի հարցի transparency-ից խոսած եք. Ով եք դուք արա, ում շունը դարագակ մեր լեռներում ինչ որ ձեր բանը դնեք. Այս ինչ վիճակ է։ Մենք է դառանք բան, էլի ծայրահեղ աչակողմյան կարծիք, տոլա վերա։ Ով նացիստներին փող տա, ում անունը հելնի, որպես ծայրահեղ աչակողմյան։ Դուք տեսել եք մեր կոտորածների հայվանանասուններ։ Մի հատ այսօրով կոկոլիկ կամ ագնից մի հատ սա կոտորածների նկարները ուղարկեք, ուղարկեք այն ինչը կատարվել է Սարդարապատից առաջ։ Ու մի հատ պետք է այսօր սաղ ազգը քննարկեր, թե ոնց է եղել, որ вообще Սարդարապատին է հասել այդ սաղ իրավիճակը։ Այս նույն վիճակն է եղել, տվարի ցավասից ոտի տակ խառնվելուց չի եղել։ Մինչև եկել է թուրքը արդեն ջոգել, չոքել է Էժմիածին ու քանակեր։ Դուք պետք է ամաչեք, որ այդպես ճակատամարտ է եղել։
որ այնքան է փոքրացել երկիրը, այսպես չմիաբանվածության ու ամեն տեսակ LGBT տարրականների պատճառով, որ թուրքը եկել հասել էր Հայաստանից մնացել էր մի հատ կետ, Երևանը, Իրիվանսկայի խանձ, այդ մի կետն էր մնացել։ Ու մենակ այդտեղ հանգարց մարդիկ ասացին, արա կարելի է Նժդեհին լսել, գիտե կարելի է Անդրանիկին լսել, այն մեկին կարելի է լսել, բա միջև էդ ում էիք լսում, այ հայվաններ։ Ինչ էդ ում երազանքներին էիք լսում։ Հետո սաղ հելնում կռվում են արյան գնով, եսի ինչ հազիվ մի կերպ մազապուրծ են ելնում, տալիս են այն մյուսները գալիս նրանց սաղին գյուլում են։ Ատենց։ Տեսնում եք, որ կրկնվում այս ամեն ինչը, ինչ որ տենց հատուկ rocket science-ա պետք հասկանալ, որ իմանեք, որ կրկնվում այս ամեն ինչը, որ նախ պետքա պետությունդ ու հայրենիքդ մտածես, հետո ընկնես քո արևմտյան ինչ որ դիպլոմներով, ինչ որ եզություններով, հատկապես այդ թավշե մասսային եմ ասում, որ յանում ինչ որ տենց ես իմ Եվրոպայի գեղերում, ես իմ որտեղ ինչ որ էշություններ եք սովորել, Guardian-ի հոդվածը շուր եք տալի, share եք անում, յանում թե վաու, հələ տեսեք, էլի բան, մեր մասին սենց բան են գրում։ Մեր մասին չի այդ վաբշե, դա իրանց մասին է։ Ոչ ամերիկացին, ոչ անգլիացին, հասկանում եք, դաշե fart չի անի, եթե դա իր շահերին չի ծառայում։ Դուք իրան ոչ մի բան եք գալի։ Ոչ հոր կողմից եք բարեկամ, ոչ մոր կողմից եք բարեկամ, ոչ մեր դեմոկրասին է իրանց բարեկամ, ոչ մեր հայրենակիցների կյանքն է իրանց բարեկամ։ Ինչքան ուզում եք մեռեք, սատկեք, հիվանդացեք, ինչ ուզում եք եղեք։ Մենակ Ղարաբաղը այս շրջանները պետք է ադրբեջանական տիրության տակ դրվի։ Անդե պետք է հայկական զորք չլինի, անդե պետք է ռուսական զորք չլինի։ Вообще Ռուսաստանը Հայաստանում ոչ մի գործոնի դեր չպետք է խաղա։ Ռուսական ռազմաբազա չպետք է լինի, սա LGBT պետք է լինի, եկեղեցիները պետք է փակվեն։ Հնդիկ, պակիստանցի, չինացիք պետք է գան Հայաստանում բիրիկով ապրեն։ Դուք հետները պետք է պսակվեք։ Խառ ռասաներից երեխեք պետք է ունենաք։ Դառնաք եվրոպական մի հատ ցած եզի հայվան պետություն։ Ու պակիստանցի հնդիկ չինացին դա կոմպլիմենտ է, որտեղ вообще-то ձեզ աֆրիկացիներով են լցնելու, ու լիքը մուսուլմաններով, որոնց համար դուք մսկիթներ պետք է բացեք։ Կայֆա դրանից առաջանում։ Սաղդ գարդասիլվեք, վակցինացվեք։ Եկեղեցիների պատմությունը դասագրքերից հեռացվի, ռազմագիտությունը հեռացվի, որ արդեն եղել է։ Այս սաղ սրա համար եք այս ցելան գցել, այս թավշա ցելան սրա համար է, զիլինա սրա համար եք խաղացել։ Որ ինչ ապացուցեք։ Եթե դու քո սուվերենությունը, քո ինքնությունը կորցնում ես, քո ինչին է պետք, вообще ինչ եք սարդարապատից խոսում։ Այս թավշյա հայվանների մասկիրովկա եղած վիճակը, որ քայլում են ծաղկեպսակ դնեն, ձեզ դուր է գալիս։ Բանդը դաշնակցություն չլինի, ծաղիկ դնի, որտեղ մոռացել են իրանց հրավիրեն, որտեղ դա միջոցառում չէր, այլ որոշում է կայացվել, այդ ինչ մի բառախաղամանուլիչ կա։ Կարող եք ենք ծնվել այ հայվաններ։ Այս ինչ թազա իրավագիտությունը թավշյա։ Show it up your-ն համապատասխան տեղեր այ անասուններ, այս ինչ վիճակ է։ ԼՀԿ-ն ընդվզում է, որ իրան սարդարապատ չեն կանչել։ Կյանք ջան, եթե Լանզարոտեի կոնվենցիան են քո մեջքի հետևից ընդունում, եթե քեզ ընդ բոքսում են ու դու մանդատդ վայր չես դնում։ Ինձ շատերը ասում են, բայց որ մանդատը վայր դնեն, ոչ մի բան չի փոխվելու դրանից, իրանք կշարունակեն, ասեմ ձեզ։ Մենք շատ ենք սիրում, չէ՞, մեր պատմության մեջ բարոյական հաղթանակներից խոսալ, չէ՞, Սաղավարայրի պատմությունը սարդարապատն է վերջինը, սա բարոյական հաղթանակներից, չէ՞։ Այս էլ է բարոյական հաղթանակի առիթ։ Հələ գրադներդ քաշը կտեից, դուք էլ ԲՀԿ-ն եք, դուս եկիք, թող իրանք մենակով անեն, տենեմ Guardian-ը ոնց է հոդված գրելու հետո։ Դուք իրանց բանն եք։ Հասկանում եք, իրանք նեխած տրուբեք են, նեխած պատեր են, դուք այդ գաջն եք, որով այսպես սվաղում է Նիկոլը, շաբաթը մեկը տես ձեզ վերցնում այդ տրուբեքի այդ մաշած պատերի վրա, փոսոտած պատերի, տարականներով ծածկված պատերի վրա գաջա քաշում, քանի մի հատ էլ ունեք, այտենց աբոյի դերում եք։ Ըստ մնում այսպես պոկվում են, բան, բերում թազուկ կլեյա դնում, էլի կպցնում է։ Դուք այդ շղարշն եք իրանց համար պաշտպանում։ Թող հելնա տները նստեն, մնան քպշնիկները, քպշնիցաները, վեր ընկնեն ընդեղ, իրանք ընդունեն, իրանք այդ արդեն լրիվ նորմալ կնեն, նորմալ բռնապետական, չէ, Նիկոլ առանց ամաչելու, առանց բան կերևա։ Ինչ կայֆ է։ Այդ ասաղ իմաստը, չէ։ Բարոյական հաղթանակի մասին չի, այդքան չկա այս պետությունը, որ սենց իրան բարոյական հաղթանակ նվիրեք, էլի։ Սա հայերով հավաքեն հող չհանձնողներով։ Չէ, պարոն, ինչ անունը, Մարուկյան Էդմոն։ Եթե ձեզ այտենց դուր չի գալիս Արցախյան հիմնախնդրի իրանց մոտեցումը, ու պետք է որ դուր չի գա, եթե դուք այտենց պետականամետեք, այդ խայտարակությունը, հելեք տունը նստեք, ախպեր, հող հանձնողները նստում են տունը, հող չհանձնողները, sorry։ Հող հանձնողները թողում եք, որ դա դուր каждого видно было, էլի Պյոտր Պերվի ասած։ Ինչ մի տենց բաների մեջ եք ընկած, տիպը չկպնեք երեխեքին Բանեսյան, հել գնացեք, ախպեր։ Որտեվ այս մի հատ մեծ լակայ է, ԿՊ-ին ով որ կպել է, ինքը լակայ է, հասկանում եք, կեղտ է, ինչ որ տենց հոտեր կա, չէ, որ մի անգամ կպնում ես, չի կարում սենց վրիցդ գնա, ինչքան ուզում ես լևա, ինչ ուզում ես անես, բան, այդ հոտից է այս ԿՊ-ն։ Ինքը ամենաապազգային էլեմենտն է, որ երբևէ կարելի է պատկերացնել։ Ջնջիկ թող գնա։
Այսօր էլ բան էր արել, Արայք Հարությունյանի հետ հանդիպման մասին նյութը գրել է իր պատին է խփել, ու տեքստային ակամպանիմենտի մեջ գրել է առաջին հանդիպումը մայիսի 28-ին։ Չի գրում ում հետ է հանդիպում, ինչ առիթով է հանդիպում, ոչ մի չի գրում։ Կան գրել Ղարաբաղի ընտրված ներկայացուցչի հետ։ Չնայած ճառում ընդեղ ասում է, հարգելի ընդեղ նորընտիր, չգիտեմ բան, Արցախի հանրապետության նախագահ եւ այլն, բայց տեքստում չի գրել։ Վախում է թուրքերը Google Translate տան բան, տենան որ ընդեղ գրած է Արցախի հանրապետության նախագահ, հանգարց կիրտն ու գրագետը բան լինի, էլի sense ֆազերի գցի բան ասի, արա Նիկոլ, այս ինձ եղբայրություն էր խոստացել Հավիտյանս Հավիտյանից, ինչ վիճակներ է բան sense։ Մեկ ինչ մի ինտեգրման կոմիտե կազմում, ինչ որ sense սաղ համահունչ պետք է լինի, կարող է Արցախում ամեն ինչ Նիկոլի սրտով պետք է լինի։ Աշկերներս 4 չէ, 14 արած, հա։ Ես սպարում եմ 14, հա, 1, 2, 3, 4, ես սպարում եմ 14, աշկերներս 14 արած, նայում ենք, Աստվածչանի, Արցախի հանրապետությունը Նիկոլա Մանյայով սկսի տառապել, so help you God, կոկոլ, այն գադը ում չես հավատում, so help you God, մամայի սարև, էլի, լուրջ եմ ասում, այս սաղ ազգը, քեզ չգիտեմ ինչ անելու, այս կապիկությունները թարգի, հրաժարականը գրի, ուզում է Guardian-ը գրի, ուզում է Le Monde Diplomatique-ը գրի, ուզում է Washington Post-ը գրի, ուզում է որ գրողի ջանդամ Գյորմամի Շեմիրատների Սաուդցիների գազետա գրի, ուզում է Haaretz-ը գրի, դու, ոնց ասեմ, դու ես մեր ազգի այս սիրուն այս խնձորը, հա, այս մեր եդեմական խնձորի մեջի որդն ես կյանք, ու դու պետք է ստերից ցվրվես։ Մենք տենց օրգանական մտածելակերպով մարդիկ ենք չիկ դեղելու սա խնձոր ինչա դու սատկես, մենք է հետը սատկենք ջոգիր, մենք սենց սիրուն առողջ բջիջներով քեզ դուս ենք բրթելու, այդ խնձորի մեջից ռադդ քաշած գնաս։ Դու չկաս այդքան։ Ու սիգարետների, ադամանդների, ոսկու մաքսանենգության մասին, երբ որ քեզ հարց են տալիս, բարի եղիր հարցին պատասխանել, այլ ոչ թե դուրռակ ու կրիծիմ վիճակներով, ինչ որ հեքիաթներ պատմել, մարդկանց մասին, մի ընտանիքի մասին, որը Արցախյանի ազատագրման ժամանակ ընտանիքներով ապրել է արկերի տակ։ Դու այդքան չկաս, դու զիբիլ ես իրանց համեմատած։ Ջոգիր, զիբիլը չի կարա ազնվական բաներից խոսա։ Չապիտ մեջ մնա, քեզ միակ ելքը հրաժարականն է։ Ոչ մեկ քո սիրտը չի փառավորելու, մեկը մյուսի արյուն թափելով։ Ոչ մի հայ արյուն չի թափելու, որ քո սիրտը փառավորվի։ Absolutն է։ Մենք քո սրտի փառավորման համար չենք հավաքված ստե։ Մենք հավաքված ենք Արցախի համար, մեր անկախության համար, այն ամենի համար, ինչը խորհրդանշում է Սարդարապետը, ու դու վերջին ավարան ես, որ կարող է քո երեսից մենք գնանք հասնենք ինչ որ Սարդարապետի բերան։ Այն ժամանակ մենք թուրքի բերանից ենք պրծած եղել։ Այն ժամանակ մենք շատ մեծ փորձանքներից ենք պրծած եղել։ Այնտեղ ներելի էր այն ժամանակվա մարդկանց։ Հիմա չէ, ախպեր։ Հիմա մենք կոնկրետ հաղթանակներ ունենք։ Կոնկրետ գեներալներ, կոնկրետ հերոսներ։ Ու ջանը դյուղի, լավ յուղի, որտեղ վաղը միեդը Ռոբերտ Քոչարյանի կալանքի վերաբերյալ, այն կալանքը, որ դու ապօրինաբար տես դրել ես իր վրա, դրա վերաբերյալ ինքը վաղը որոշում է կայացնելու, որից ամեն ինչը ցավալու է։ Ամեն ինչը ցավալու է։ Ու այս սաղ կպշնիկական դեբիլ մասանը լնգուլավազիկներ։ Եթե դուք ուզում եք վաբշի ապագա ունենաք, արդեն քաղաքական ապագայի մասին չի կարելի խոսալ։ Հրաժարական տվեք, որտեվ այս պրիդուրկը, երբ որ դարձավ սև ցուցակի ապրանք սաղ Եվրոպայով մեկ, ձեզնից ոչ մեկ չի կարողանալու ոտանդե կպցնի։ Ու դրանով կզբաղվի վետոյի պես խումբը, որ ձեր սաղի անունները, որպես բռնապետության ատրիբուտիկա, ոնց որ ժամանակին Պինոշեի վերաբերյալ ու Պինոշեի խմբերի, իրանց ծառայողների, իր պահպանակների մնացածների մասին ամենտեղ զեկուցվեց, ու այդ մարդիկ ամասայական, ամբողջ խմբերով պերսոնա նոն գրատա են համարվել շատ երկրներում, չեն կարողացել սաղ կյանք ճամփորդեն ոչ մի գրողի ջանդամ։ Եթե ձեզ թվում է, մենք ինչ-որ հայկական համբերությամբ, բարեհամբույրությամբ ձեզ ինչ-որ բան ներելու ենք, դուք սխալվում եք, ձեր արածը աններելի էր։ Այս հսկայական նահանջը մեր բանակցային պրոցեսից, գեներալից էտի դեմ, այս վիճակը, այդ ձեր վերելակային դիվանագիտությունը լեզուս չի ֆրում դաժե ասեմ, այդ ձեր անընդհատ Արցախի իշխանության հետ կապը, որ պետքա թթվածնի պես աշխատեր, դուք դնում կտրում եք այդ թթվածնի լարը, այդ սաղ չի ներվելու, այդ ոչ մի բան ձեզ չի ներվելու ու չի մոռացվելու, ու Սարդարապետի օրը ու մայիսի 28-ը հենց դրա խորհրդանիշը, կապիշ, ատենց, ես ձեզ մաղթում եմ շատ լավ ուրախ երեկո,
Ձեզ հաղորդում եմ այս ուրախությունը, որ այս կորոնավիրուսից դուրս եկած ազգն այսօր սենց վայելում եւ մաղթում եմ շատ բարձր տրամադրություն ու լիքը պաչիկներ ու հաջողություն։ Բայ